20 տարի ես նվագել եմ, 90 որ փող եմ աշխատել երաժշտությունով, ինչ որ հարվածում ես ձայնա գալիս, դա նվագում է։ Կինս ասեց. «Դա բայց ինչ էիր խաղացել, դու էիր ասում, լրիվ։ Պիտի գոնե պիտի հիշեի, էլի»։ Հա, էլի, որտեղ անդադ։ Всё, էդ մեմ այսօր անգիր անեմ էդի։ Կուրծքի վրա եռագույն դրոշն էր թաթու արել։ Սա սա խփնվել էին Հայաստանի վրա, ինչ որ ցես գժված, սիրահարված բան։ Մնայիք բա։ Ոնց շուռ եք տալու։ Չեմ Սա ախպեր ասում շուռ ենք տալու, ջարդենք էս ավտոսը։ Չեմ ծախում, ախպեր։ Օ, ասես ինչ որ ասես աղմուկ արած, ինչ եղավ։ Երեկ որ տեսանք ախպեր սամալյոտով եկան քեզ դիմավորին, ասում էր ջոգինգ, որ մեր մոտ լավ չի ասում։ Զուկը տես տալիս են գլխին, oh my god, oh my god։ Միակ մարդը որ դժվար է հետը խաղալ, էդի Ռաֆայել Երանոսյանն է։ Ես ընդհանրապես հումոր չունեմ էդ։ Չէ, ունես։ Բան չկա, ծիծաղելի մոռցի։ Որ հարցնում են, ասում են երեխեքդ խի են սենց բոյով բան, ասում եմ ես ավել պակաս հարցեր չեմ տալի կնոջս։